full house çoktik sana güyeros masit. Bu gargeli hemini harcınan bacanı tek kadarın pızdıvan kımbik. Asın çok atar vets. Ay ma hazkanım hem. Tatır can mananit gumarın içi amare kaversiret. Vurgana mas sarki, make-up ani, ya şoru koşi karni. 10.000 dirama vurdu. Hiç 10.000 dirham. 10.000 dirham poğa vertire. Tatır can. Hiç 10.000 dirham Ruben. Dumanayın 10.000 dirham istavel. Tatır can du her bir zerkom asetir. Du yesil tıbetsin sabit tanın. Ruben ha du anormal çez. Anormal. Ես ես քեզ ինչ եմ անելու։ Սպասես, սպասես, ես ներ ադդ մարդիկ, նոր մյուսներ այլի։ Ասիգ են սուպեր, պուպեր կիսերից է, ժո։ Նա այն ենք տատևի չուտը կրիջին։ Աստեղ ակուրապի կրիջի կտանե տետրագին։ Հետո էդ ուժասնի լուրը իմանալու ձետոր ջելնի կկայնի։ Չիտեմ ինչ հրաշքով կրիջների ձերկում կհայտնվի։ Ըս կանով չպրծանք։ Հետո ճանկի վրա ճղայնացած կնստի տեղը ու կերևոր կրիջների տետրագի վրա է։ Ֆուլ հաուս ճան, շուտ վերադարձերի, տախուր է առանց ձեզ ու ձեր կիքսերի։ Ոպշեն, աստեղ տրես տեղը, աստեղ ձերն է, իսկ աստեղ ձերից կորավ։ Բոլդ տետրագի վրա է։ Տուկ կդորը մուշադիր է, կելի, ու շադիր։